Դե կենայում եղել են վարորդը տան ընտանիքով։ Մերը, կինը, հինգ հատ մանուկ երեխա, հետո աներձագի տեղ են, յոթ հոգի։ Ո՞ւր էին գնում կամ վերադառնում։ Աներձագ տունը, Հոկտեմբերյանի Քարակերտ երևի, Քարակերտ։ Պատրաստվում էր արտագնաց աշխատանք գնալու, գնաց մնաց պարավենելու, էնի։ Հավերժ եղավ, հավերժ։ Ո՞վ էր գնում արտագնա աշխատանքի, վարորդը։ Վարորդը։ Անունը ի՞նչ է։ Էլամիր։ Մահացածն է, չգիտեմ, ով է մահացել, ով չի մահացել։ Դե նորություն նոր է, լավ նորություն չէ։ Ժողովուրդը չեն ուզում արտահայտվին կոնկրետ բանից են։ Հարազատները իրոք իրանք էլ չգիտեն ինչ է կատարվի։ Դե ձև է, լավ երևույթ չէ, ինչ ասեմ։ Քանի տարեկան էր տղան։ 31։ 31, 32։ Ես էլ եմ ներկա եղել հիվանդանոցում, ոչ մի բան, ոչ մի նորություն, ոչ մի բան չկար։ Դաժե բոլորը ափսոսում են դեպքի համար, բայց չկա։ Ե՞րբ պետք է մեկներ։ Մի շաբթ 10 օրից։ Ընտիր ընտանիք էին համար։ Ինչ, այդ մարդկանց ճակատագիրն է, ինչ կրանք ինը։ Այդ մարդկանց տունը ավիրվավ, դուռը կոպեն կոպ փակվավ, սաղ ընտանիքը մեկից գնաց։